Նոյեմբերի 21-ի լույս 22-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 40 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից հայրենիքապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 600 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Նախագահ Սահակյանի աշխատանքային այցի առաջին կանգառը Գետամեչում էր։ Իբանանահայ Քիքյան եղբայրներն այստեղ հաստատվել են մի քանի ամիս առաջ։ Նույնքան ժամանակ է փորձում են զարկ տալ տեղի ենթակառուցվածքների զարգացմանը, առևտրի սրա, բենզալցակայան, ինչ չկա և ինչ պետք է շրջանի հարավային թևում։ Մենք համոզված ենք եկած ենք այստեղ, համոզվելով, որ այստեղ այս վիճակի համոզվել ենք եկել ենք այստեղ ապրելու։ Եթե մենք սենց չմտածենք, ուրիշները մեր չմտածեն, էլ ով կգա այստեղ ապրի։ Դրա համար մենք ուժգուտանք ամեն ինչ, տողքանք, կոհենք, շնորհակալենք և մեզ լավ են նայում, ամեն ինչ նորմալ է։ Այնուհետև երկրի ղեկավարը հանդիպել է Քաշաթաղի շրջանի հարավային թևի համայնքների ղեկավարների հետ։ Խորհրդակցության սկզբում Քաշաթաղի շրջանի վարչակազմի ղեկավար Սուրեն Խաչատրյանն ամփոփել է ավարտված գյուղատնտեսական տարին ու ներկայացրել աշնանացանի աշխատանքների ընթացքը։ Քաշաթաղում այս տարի աշնանացանի ծավալները հասնում են 16,000 հեկտարի։ Բակո Սահակյանի հանձնարարականով արդեն հաջորդ տարի այստեղ 20,000 աշնանացան են կատարելու։ Երկրի ղեկավարն ասում է, առայժմ ամբողջությամբ չի օգտագործվում շրջանի գյուղատնտեսական ներուժը։ Ես համոզված եմ, որ մենք ձեզ հետ միասին ի վիճակի ենք ոչ թե 16,000 հեկտարի վրա աշնանացան կատարելու, այլ 20,000 հեկտարի վրա աշնանացան կատարելու։ Հետևաբար այդպիսի հանձնարարություն տվել եմ վարչակազմի ղեկավարին։ Հաշվի առեք, որ մյուս տարի մենք այդ աշխատանքը և այդ հանձնարարականը ձեզ հետ միասին պիտի կատարենք։ Բակո Սահակյանը հատուկ ուշադրություն է հրավիրել շրջանում անբարեխիշտ հողատերերի վրա, սեփականաշնորել կամ վարձակալել են հողատարածքը, բայց չեն կատարում պայմանագրով նախատեսված իրենց պարտավորությունները։ Սրա հետևանքով պարապուրտի է մատնվում հողը։ Հանրապետության նախագահի գնահատմամբ այստեղ է, որ պարտաճանաչ հողագործը տուժում է անբարեխիշտ հարևանի պատճառով, պայքարում է օրինակ վնասատուների դեմ, իսկ արդյունք չկա։ Նախագահ Սահակյանի բնորոշմամբ այսպես կասկածի տակ է դրվում գյուղատնտեսության զարգացման նոր հայեցակարգը։ Տեղական ինքնակառավարման մարմինները դիմելու են կտրուկ քայլերի։ Այդ մարդկանց քրտնաջան կատարած աշխատանքը վտանգի է ենթարկում։ Մենք ոնց վերաբերվենք այդ անբարեխիղճ օգտագործողների նկատմամբ։ Եվ ինչքանով է արդարացված այսպիսի մոտեցումը։ Քանի անգամ ենք մենք ձեզ հետ խոսել այդ մասին, որ որևէ կերպ արդարացված չէ։ Քաշաթաղի շրջանի հարավային թևի համայնքների ղեկավարների հետ նախագահի վերջին հանդիպումն օգոստոսին էր։ Բակո Սահակյանը լսել էր տեղերում առկա խնդիրների մասին։ Երկրի ղեկավարն ասել էր, որ պետական բյուջեն ձևավորելու են համայնքների պահանջներից ելնելով, այնպես որ հնարավորությունների շրջանակներում լուծում տրվեն նաև Քաշաթաղի շրջանի խնդիրներին։ Առաջինը միջհամայնքային ճանապարհների հարցն է։ Այս ուղղությամբ աշխատանքները շարունակվելու են մինչև տարեվերջ, իսկ առաջիկայում Քաշաթաղի շրջանն ունենալու է իր տեխնիկական միջոցները։ Մենք լրացուցիչ այդ ինժեներական տեխնիկաները տրամադրելու ենք, ես անցած մեր հանդիպման ժամանակ ձեզ ներկայացրել եմ, մոտ 300,000 դոլարի ինժեներական տեխնիկա ենք լրացուցիչ ձեզ տրամադրելու։ Քիչ առաջ մենք տեսել ենք այդ աշխատանքները ինչպես է կատարվում, ես համոզված եմ, որ նման աշխատանքներ կատարելով ժամանակի ընթացքում մենք ունենալու ենք այստեղ շրջանում միջին, այսպես չափանիշներին համապատասխան ճանապարհներ։ Նախորդ հանդիպումից հետո Հանրապետության նախագահի տված հանձնարարականներն իրականացվելու ընթացքում են։ Երկրի ղեկավարն անձամբ հիշում է, որ բնակավայրում ինչ աշխատանքներ պետք է կատարել։ Անելիքներից Բակո Սահակյանն առանձնացրել է ջրամատակարարման համակարգերի անցկացման ու արդիականացման հարցը։ Միայն թե Քաշաթաղում իրականացվող մասնավոր շինարարության որակը նախագահ Սահակյանին չի գոհացնում, անշուք և սպասարկման ցածր մակարդակով հանրային օբյեկտներում աշխատանքները վերանայել է պետք։ Երկրի ղեկավարի հրավիրած խորհրդակցությունն ավարտվել է որոշ ժամանակ անց կրկին հանդիպելու պայմանավորվածությամբ։ Բակո Սահակյանը տրված հանձնարարականների արդյունքներին հետևելու է անձամբ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Երևանում գործող իրավաբան փաստաբանական ծառայությունների կենտրոնը Ստեփանակերտում այսօր իր մասնաճյուղն է բացել։ Փաստաբանական գրասենյակն այսուհետ գործելու է Սոֆիա առևտրի կենտրոնի երկրորդ հարկում ամենաշխատանքային օր առավոտյան ժամը 10-ից մինչև 18-ը։ Այսօր գրասենյակի բացման արարողություններ։ Իրավաբան փաստաբանական ծառայությունների կենտրոնի գործունեությունն արդեն շուրջ 2 տարվա պատմություն ունի։ Կենտրոնը մասնաճյուղեր ունի նաև Հայաստանի Հանրապետության մի շարք մարզերում։ Ձեր իրավունքի պաշտպանությունը մեր հանձնարարությունն է։ Այս
Այս կարգախոսով փաստաբանական կենտրոնի մատուցած ծառայությունների շրջանակը մեծ է։ Մասնաճյուղի բացումը պայմանավորված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում փաստաբանական ծառայությունների նկատմամբ առկա մեծ պահանջարկով։ Մենք մասնաճյուղի աշխատակիցներս լիահույս ենք, որ մասնաճյուղը հաջողությամբ իրականացնի ԼՂՀ-ի բնակչության իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանության իր առաքելությունը։ Մեր փաստաբանները ծառայություններ են մատուցում անձի դեմ ուղված վարչական, քաղաքացիական, կորպորատիվ, աշխատանքային եւ այլ իրավական հարցերում։ Ինտերնետային օնլայն համակարգով ենք աշխատելու, բնականաբար գործավարը օնլայն տարբերակով էլեկտրոնային հասցե ուղարկումը գլխամաս, գլխամասում համապատասխան գործով համապատասխան փաստաբանը արդեն կազմա ներկայացրած դիմումը ուղարկումը նորից մասնաճյուղ Ստեփանակեր դրվում է հաճախորդին։ Նույնը հայցը, այսինքն որոշակի փաստաթղթեր ենք պահանջում, այստեղ նույն պրոցեսով, նույն մեխանիզմով գնում է։ Դրանից հետո արդեն երկրորդ քայլը, հա, դատական պրոցեսը արդեն բնականաբար փաստաբանը արդեն գալիս է։